Նորից ու նորից բարև բոլոր նրանց, ովքեր նախընտրում են ծովափնյա չքնաղու հիասքանչ հանգիստը։ Մենք կրկին գտնվում ենք Շարմ էլ Շեյխում եւ այս անգամ կծանոթանանք կբացահայտենք անվար Օյուն հյուրանոցը։ Մեքենայով օդանավակայանից հյուրանոց ընկած հեռավորությունը մոտավորապես 9 կիլոմետր, իսկ տևողությունը 12 րոպե։ 4 աստղանի այս հյուրանոցը գտնվում է առաջին գծում Նապկբեի ծոցում, որտեղ հատկապես ձմռան ամիսներին լինում են քամիներ։ Միասին անցնենք ներս եւ տեսնենք, թե ինչպիսի տեսք, կառուցվածք ու հնարավորություններ ունի տվյալ հյուրանոցը։ Գնացինք։ Ինչպես շատ հյուրանոցներում, այստեղ նույնպես կենտրոնական մուտքից ներս գտնվում է ընդունարանը իր գրանցման հատվածով եւ սպասասրահով։ Այս հարկում են գտնվում նաեւ վճարովի լոբի բարը, բանկոմատները, խանութները եւ հիմնական ռեստորանը, որի հետ կծանոթանանք քիչ ուշ։ Ընդհանուր հյուրանոցը բաժանված է պասիվ եւ ակտիվ հատվածների։ Գլխավոր մասնաշենքից 200-ից 300 մետր հեռավորության վրա գտնվում է հյուրանոցի պասիվ հատվածը, որտեղ կան հյուրանոցային համարներ, լողավազաններ եւ բար։ Իսկ գլխավոր մասնաշենքի իր բոլոր ծառայություններով գտնվում է արդեն ծովին ավելի մոտ։ Հյուրանոցում կա 6 լողավազան, այդ թվում մանկական, որոնցից տաքացվում է միայն ընդհանուր մեծ լողավազանը տարվա ձմռան ամիսներին։ Լողավազանները կահավորված են հարմարավետ փայտյա եւ պլաստմասե տապչաններով ու հովանոցներով։ Այստեղ կա անվճար բար, որտեղ մատուցում են զովացի ճմպելիքներ, տեղական ալկոհոլ, ինչպես նաեւ ցերեկվա ժամերին գործում է սնեք բար։ Դες կենտրոնական մուտքից 100 մետր հեռավորության վրա գտնվում է Ակվա պարկը, որտեղ կան ատրակցիոններ թե մեծերի եւ թե փոքրերի համար։ Այստեղ կա նաեւ բար, որտեղ մատուցում են զովացի ճմպելիքներ։ Դե ինչ հարգելիներս, անցնենք առաջ եւ ցույց տամ ձեզ այստեղի համարները եւ առաջին համարը, որ ուզում եմ ցույց տամ, Deluxe համարը, Deluxe համար ջակուզիով, անցնենք ներս, տեսնենք նրա կառուցվածքը։ Եվ այսպես մենք ներսում ենք եւ մուտքից դեպի աջ այստեղ լոգարանն է։ Ասեմ, որ տվյալ մասնաշենքի համարները թարմ են վերանորոգված, ռինովացված,
ամեն ինչ մաքուր եւ լուսավոր։ Կոսմետիկ միջոցները, ֆեյնը, խոշորացնող հայլին, լոգա խցիկը, տրոպիկական ցնցողով, սովորական ցնցողով, լոգանքի համար նախատեսված կոսմետիկ միջոցներով, սարփիչները։ Լոգարանի դիմաց գտնվում է զգեստա պահարանը, որտեղ գտնվում է նաև սեյֆը, հավելյալ բարձր ծածկոցը, զգեստապահարանի կողքին գտնվում է մինի բարը, այստեղ տալիս են անվճար միայն ջուր, թեյ և սուրճ։ Կասարները, որը դատարկ է, անցնենք առաջ, ցույց տամ ձեզ ննջելու հատվածը, անչափ գեղեցիկ կահավորված, դիզայներական գեղեցիկ լուծումով, համարը նախատեսված է 3 հոգու համար, բազմոցը բացվում է և 2 առանձին մեծ մահճակալ կա այստեղ, TV հատվածը, հովացման և տաքացման համակարգը, չնայած տաքանալ երևի թե պետք չի լինի այստեղ, անցնենք առաջ, ցույց տամ ձեզ պատշգ գամբը, որտեղ գտնվում է ջակուզին, Ցույց տամ ձեզ հաջորդ Deluxe համարը, որը կոչվում է Deluxe Swim Up, տվյալ համարը ունի լողավազան, անցնենք ներս, ցույց տամ ձեզ այն ներսից։ Եվ այսպես մենք ներսում ենք, այստեղ նույնպես մուտքից դեպի աջ լոգարանն է, իր բոլոր հարմարություններով, ֆենը, կոսմետիկ միջոցները, օճառ, լողանալու համար նախատեսված շամպուն, մարմնի գել, սրբիչները, խոշորացնող հայլին, դեսա պարզ է թե ինչ է, լոգա խցիկը, տրոպիկական ցնցողով, սովորական ցնցողով, կոսմետիկ միջոցները լոգանքի համար նախատեսված, լոգարանի դիմաց գտնվում է զգեստա պահարանը, սեյֆը, մինի բարը, թեյ, սուրճ, ջուր, սառնարանը, անցնենք առաջ, մահճակալները 2 առանձին մեծ, բազմոցը բացվող, TV-ին, անցնենք առաջ, ցույց տամ ձեզ տերասան և լողավազանը։ Շարունակում եմ համարների ցուցադրությունը եւ այժմ ցույց տամ ձեզ այստեղի ստանդարտ համարը, անցնենք ներս, տեսնենք այն ներսից։ Եվ այսպես մենք ներսում ենք, մուտքից դեպի ձախ լոգարանն է։ Տվյալ համարները ռինովացիա չեն անցել, բայց այդքան էլ վատ տեսք չունեն։ Նույն կոսմետիկ միջոցները լոգանքի համար նախատեսված, լոգա խցիկը, որը վաննայով է, սրբիչները, խոշորացնող հայլին, ֆենը,
Եվ լոգարանի դիմաց գտնվում է զգեստապահարանը, որտեղ բնականաբար գտնվում է սեյֆը։ Բավականին մեծ ու տարողունակ զգեստապահարան է։ Մեծ հայլին անցնենք առաջ, հյուրասենյակը, ննջարանը։ Ասեմ, որ տվյալ համարը նույնպես նախատեսված է 3 հոգու համար եւ առաջարկվում է կամ 1 մեծ մահճակալով կամ 2 առանձին մահճակալով պլյուս հավելյալ մահճակալ 3-րդ անձի համար։ Բազկաթոռները, հայելին մեծ, սուրճի թեյի հատվածը, այստեղ կա սառնարան, որը դատարկ է բնականաբար, դուրս գանք պատշգամբ։ Ցույց տամ ձեզ այստեղի հաջորդ դելուքս համարը, որտեղից բացում է տեսարան դեպի այգին, անցնենք ներս, տեսնենք այն ներսից։ Եվ այսպես մենք ներսում ենք եւ մուտքից դեպի ձախ զգեստապահարանն է, տարողունակ, դարակներով։ Զգեստապահարանի դիմաց եւ մուտքից դեպի աջ լոգարանն է։ Ինչպես արդեն ասացի, այստեղի դելուքս համարները անցել են ռինովացիա, վերանորոգված, թարմացված, լոգա խցիկը, տրոպիկական ցնցողով, սովորական ցնցողով, ֆենը, զգեստապահարանի կողքին գտնվում է մինի բարը, թեյի սուրճի հատվածը, սառնարանը, անցնենք առաջ և ննջելու համար նախատեսված հատվածը 2 առանձին մահճակալներով, բացվող բազմոցով, TV-ն և այստեղի տերասան, որտեղից բացվում է տեսարան դեպի այգին։ Այժմ ծանոթանանք այստեղի սուպերիոր համարի հետ։ Եվ այսպես մենք ներսում ենք եւ ինձանից ձախ, մուտքից դեպի ձախ, զգեստապահարանն է։ Անչափ հարմար, տարողունակ։ Այստեղ է գտնվում սեյֆը, ավելյալ ծածկոցը, բարձը։ Զգեստապահարանի դիմաց գտնվում է լոգարանը, լոգա խցիկը, խորշորացույց հայելին, բնականաբար լվացարանը, ֆենը, մինի բարն է, թեյի սուրճի հատվածը, սառնարանը, և ննջելու համար նախատեսված հատվածը 2 առանձին մեծ մահճակալով, TV հատվածը, այլին և դուրս գանք պատշգամբ, ցույց տամ պատշգամբից ինչպիսի տեսարան է բացվում։ Տեսարան դեպի լող ավազանը, այգին և այստեղից մասամբ երևում է կարմիր ծովը։
Այժմ տեղափոխվենք լողափ, որի երկարությունը 650 մետր է։ Լողափը պատված է դեղին ավազով, կահավորված է փայտյա տապչաններով եւ ծղոտե հովանոցներով։ Ունի ֆուտբոլի, վոլեյբոլի խաղահրապարակ, ունի անվճար բար, ինչպես նաեւ սնեք բար ցերեկվա ժամերին ընդմիջում անելու համար։ Ափը պատված է քարերով եւ մեռած կորալներով։ Նաեւ ծովի տվյալ հատվածում լինում են զգալի մակընթացություններ, այդ իսկ պատճառով խորհուրդ է տրվում մուտք գործել ծով կամրջակի միջոցով, որի երկարությունը 320 մետր է։ Այժմ տեղափոխվենք մարզասրահ եւ սպա սրահ։ Մարզասրահը անվճար է եւ չնայած նրան, որ տարածքը փոքր է, կահավորված եւ հագեցած է ժամանակակից մարզասարքերով։ Իսկ սպա ծառայությունները, որոնք են շոկեբաղնիկը, ջակուզին, մերսումը եւ գեղեցկության սրահը վճարովի են։ Հյուրանոցում գործում է նաեւ մանկական ակումբ 4-ից 12 տարեկան երեխաների համար։ Այժմ տեղափոխվենք հիմնական ռեստորան, որտեղ մատուցում են նախաճաշը, ճաշը եւ ընթրիքը։ Խոհանոցը առատ է ու բազմազան։ Նախաճաշին ամլետներից բացի նաեւ մատուցում են այլ տաք ուտեստներ՝ խորոված եւ տապակած բանջարեղեն, կարտոֆիլի խյուս, նրբերշիկ եւ այլն։ Ինչպես նաեւ տեղում պատրաստվող խմորե վաֆլիներ եւ բլիթներ, որոնք կարող եք վայելել տարբեր տեսակի ջեմերով եւ քաղցրահամ սոուսներով։ Ճաշն ու ընթրիքը նույնպես հագեցած են ուտեստների լայն տեսականիով։ Նախ ուտեստներից բացի այստեղ կան մսային ուտեստների տեսականի, ինչպես նաեւ իտալական պաստաներ, որոնք պատրաստվում են տեղում։ Դե իսկ աղանդերի սիրահարներին կգայթակղի այստեղի քաղցրավենիքի անկյունը։ Հյուրանոցում կա նաև 3 ալակարտ ռեստորան՝ իտալական եւ եգիպտական խոհանոցներով, որտեղ շաբաթվա մեջ մեկ անգամ կարող եք ընտրել անվճար յուրաքանչյուր ռեստորանում։